բնավորությամբ հախուրն տեսակով չհանձնվող։ Ապագա տնտեսագետի առաջին հաշվարկները մարտի դաշտում էին, որտեղ նա շարքայինից վերածվեց առաջնորդի։ Նույնիսկ նահանջ հրամանը չկանգնեցրեց նրան։ Ընկերներին փրկելն ու հայրենիքի սահմանները պահելը իր առաքելությունն էր։ Տիգրան Վահանի Մելքոնյան։ Շատ աշխուժ, ընկերասեր, բարի, դասիրակված, խելացի, լուրջ, հայրենասեր, շատ արդար էր։ Բոլորին օգնող, թե մեծերին, թե փոքրերին, ընկերասեր էր շատ ու հոգատար։ Տիգրան անունը հենց իր կերպարի համար, հզոր անուն, հզոր մարդու համար։ Կար մեկը, որ ինչ-որ հարցով դիմեր, չոքներ, հարևաններն ասում էին, անհնար էր մենք գայինք տոպրակներով, Տիգրանը չվազեր ընդառաջ։ Որպես մեծ եղբայր շատ խիստ էր, բայց դրա հետ մեկտեղ շատ պաշտպանված էին զգում։ Ամենամաքուր կերպարներ մարդ տեսակի։ 7 տարի պարի է գնացել Տարոն գեղագիտական կենտրոնում, ազգագրական։ Ու շատ լավ պարում է այդ, ոտ մի երազանքս երևի մենակ իրականացան, որ ասում էի, սիրում են, որ տղան սիրում պարում է։ Այդ մացկան շատ լավ սիրում էր, տիրապետում էր։ Փոքր էի, 7-րդ դասարան էի ու չէի կարողանում մաթեմատիկայից խնդիրը լուծել, խնդրեցի, որ օգնի, եկավ, օրագ-օրագ գրեց, բացատրեց ու այդ թեման շատ լավ էի հասկացել իր բացատրածով։ Ընդունվեց տնտեսագիտական համալսարան, առաջի կուրս էր, 6 ամիս սովորեց, զորակոչվեց բանակ։ Ուսը վիրահատված էր, կոտրել էր անրակը, ասում էին, նույնիսկ կարող էր չգնա բանակ, բայց ասես չեմ, ես պետք է գնամ, չխառնվեք։ Սերունդը մի ուրիշ ձև էր տրամադրված, որ պետք է բոլորը ծառային, ուրախ, դաժա ինքն էր ասում, հանկարծ ոչ մեկի աչքերից արցունք չտեսնեմ, տղամարդենք, բոլորս է պետք է ծառայենք մեր հայրենիքի համար։ Անսովոր էր սկզբում առանց իրա, ու շատ էի կարոտում։ Ծառայությունը շատ հետաքրքիր էր անցնում, էլի հիմա ասենք, որ այդ խաղ ժամանակները հիշում եմ, շատ կարոտում եմ, էլի այդ պահերը, դրվագները, որ իրար հետ ունեցել ենք ընդհանրապես։ Բանակային կյանքից շատ բաներ չի պատմեմ ես, իրավ այդ մի բառերն եղե, տոշնյա լավ է։ 26-ին զանգեց, իմ հետ առանձին խոսաց, պապայի հետ առանձին խոսեց։ Ինչ կա տղես, ո՞նց ես, լավ տոշնի հերս, դու ո՞նց ես, հզոր։ Ամեն մարդ իր հայրենիքի համար պետք է անի ինչ-որ մի լավ բան։ Տիկոն արեց առավելագույնը։ Իդ պատերազմի ժամանակ էլ ինք իրա տղերքին հետ ուղարկեց, բայց ինքը մնաց։ Մինչև վերջ կռիվ են տվել, նահանջի չի ենթարկվել, չեն իչ է, ինքը չի իչ է, իրա զինակից ընկերներին ասել է, դուք իչ եք, ես դիրքը կպահեմ, ինքը չի իչ է։ Ընկերները պատմում են, որ ուզենար կնահանջեր, նախ նահանջ հրաման են տվել, չի ենթարկվել, ինքը վիրավոր ընկերներ ունեցել, իջեցրել նա, ու այդ սպաներին էլ ասել է, ոչ մի նահանջ, դուխով կռվում ենք մինչև վերջ։ Արդեն որ նահանջ հրաման է եղել, սաղին ինքը իջացրել է, մնացել է, որ պահի, որ մնացածը կարենը նորմալ դուրս գան, ու տենց դեպքը եղել է։ Մինչև վերջ իրանք 7-ով մնացին այդ դիրքում։ Արդյոմ, չգիտեմ էլի լուր եկավ հասա, որ Տիգրանի դին գտել են։ Ամսի 27-ին այդ լուրը, որ արդեն լսեցինք, ես գնացել եմ, Ղարաբաղ եմ գնացել, բայց չեմ կարացել, ես մտնեմ Ադաղիս, քանի որ ասին արդեն Մատաղիսը չկա։ 63 օր, սենց անհայտ չկար։
նուր չունեին, բայց պապան գիտեր, որ դիրքը բարձրել իրենց, չեն գրավել, ուղղակի անցել էր նետրալ գոտի, ոչ մենք էին կարողանում մտնեին, հանեին, ոչ նրանք։ Ես մի սպասում եմ իրան, ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան։ Ամեն վարկյան, ամեն րոպե, իմ մտքում այնց հետ է, ու շատ հպարտ եմ, շատ թեկուս ինքը զոհված եմ, բայց ես շատ հպարտ եմ։ Իրենք ասի, որ շատ եմ կարոտել ու շատ հպարտ եմ, որ ունեցել եմ նման եղբայր ու միշտ զգում եմ ներկայությունը կողքիս։ Մեր օրյա հերոսն ես փառավոր։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։